Kalak Telavshi mtsxovrebi akhalgazrdebis Gate Park-is gakhsnas itqoven. Telaveli Tornike Khalkhelauri sportis amsakheobis moqvarulia. Tornike ambobs rom kalakshi spetsialuri adgilebi araris gamoqopeli da savarjishot gasla kuchashi samankano gzaze uzevs. Sakmaot sakhipato sportia, tumtsa is upro metat khdis sakhipatos, rodesats kuchashi gvitsevs gadaadgileba mankanebtan ertat. Beori adamiani itqos Gate Park-is gakhsnas. Մարտալիա ռագաս թանխեպտան ադակավշիրեպուլ ես խոլապերի մարա, սաճիրուվա իմ խրիվրով ես ադամիանևի ինձ ամ սպորտի թարի ենդակավուլեպի սկեիտիտ, լոնգբորդիտ, վելոսիպետիտ, սակմոտ սախիպատոտ դադիեն կուչաշի. Դա կարգի իկնեմաթու կուչիդան գադայինացուլև են ամսկայիտ պարգիշտած դացուլի իկնեմա, մետնակ լեպա դացուլի իկնեմա, արի իզմծրայուբ են մանքանևի, դա ուպրոնակ լեպա ծախիպատո իկնեմա, ինձյատիվ իտրոտեսած չ Dagtanchnen am Kollapsgacke Tabase mit Chrisruck Argiho, Mara Sitko mit Sitko Badarcha. Telavele Bimich, Neurom Scouts, Initiative ist Ganhorzieleba, Schesad Lebeli, Dami, Martule, Bitat Gilobri, Macheli Suplebam, Achalgazer Deptaner, Tadakti Uradunda im Schaus. Նշանան չեմի ազրիթարիս իսրոմ կալակշի գոս սկեիտ պարգի դա այս ինձիատիվ ախալգազրդեպս կոնդատ, ռոմ էլ ջերջերովի թարգակետև ուլա թումցա շեսածլելի արոմ մոմավալ շիկակետտես, դա մատ չէ ուզլի է թույթմարդոյ Գասարդոբեպի նամ դույլատ նակլեպի է, դղես թելավշի, սկեիտբորդովս գավամախվոլ է, չէ մի ազրդ ես ձալիանք արգի ախալի սպորդի կնեպա թելավշի, ռատկան խոլոտ օրի պրոցենտ իտուշ եմ ույպ պարգլեպա սպորդից դղես, առգոցունը Հալ մետ է գասարդովից գաչտեմ էր։ Մի գաշիմում գոս մեգուբրեմի ռոմլեմից կատացեպուլի արյան ամ սպորտուլի սախեովիտ, դա վիցիրո արիս ջգուպի, ռոմլիստած ուրի գուարիքնեմ ուդարում մատ կոնդես տավիսի սավար ջիշո, տավիսի ունարեպիս ռիալիզացի իսատույս գարկողուլի գարեմո, դա էշի էլ բա կալակսած գամուատգես գարկողությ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  Թելավիս մերի իս կուլտուրիս ամսախուրիս ու պրոսի պիքրի ագոշիտաշույլի աղնիշնովցրում, ախալգազրդ է մաղնիշնուլի ինիցիատիվա պրոյեկտի սախիթունդը դա ձերոն, շիատգինոն խարջտաղրիցխով Ասետ ուկատ արկիտեկտուրուլի թու սա ինժինրո գատուլևիտ։ Դա մեր էր սատ պիկրով են իսինի ամաս, ռամդենատ բևրի վիզիտորի է խոլեպա ամգոլապերս դա, մեր էս խոլապերի թու գակեց տեպա, շեիզ լեպա ուկ էր աղաց կոնգրետուլի Հելավելի թյտմարդոլովի սակմիանովաշի ախալգազրդեպիս չարտուլովիս աուցիլեպլովազ է սավուրով են, ռած մատի մոսազրեպիտ խելջ շեղուցխովս կալակշի ախալգազրդուլի պրոյեկտեպիս գանխործի էլ է բաս։